Ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր կրկին խոհանոցում եմ, այսօր ցանկանում եմ ձեզ հետ կիսվել մի հետաքրքիր խորհրդով, ինչպես կարելի է լվացքի մեքենան մաքրել շատ արագ, շատ էժան միջոցներով։ Ես միշտ մաքրում եմ այդպես, ցանկանում եմ իմ գաղտնիքով կիսվել նաև ձեզ հետ։ Ինչպես գիտեք, լվացքի մեքենան անընդհատ օգտագործելուց վատ ջրի որակից աղակալում են լվացքի մեքենայի պարույժները և դժվարացնում են լվացքի մեքենայի աշխատանքը, նաև տհաճ հոտ է գալիս։ Այդ իսկ պատճառով հարկավոր է ամիսը մեկ կամ երկու ամիսը մեկ անգամ լվացքի մեքենան դնել ինքնամաքրման ռեժիմի տակ և մաքրել ամբողջովին։ Արդեն 10 տարի է, ինչ իմ լվացքի մեքենան գոհացնում է մեզ, աշխատում է անխափան, գիշեր ցերեկ, կարծես մեր տան հարսը լինի։ Մեր տան ամենաաշխատող քուրիկը հարսիկն անխափան աշխատում է արդեն 10 տարի։ Դե ինչ, ցույց տամ ինչով ենք մաքրելու։ Ես լվացքի մեքենան մաքրում եմ սովորական կիտրոնի աղով։ Ես կիլոգրամով եմ գնում սուպերմարկետներից, շատ էժան է այդպես և շատ որակյալ, քանի որ օգտագործում եմ ընդհանրապես մաքրության համար խոհանոցում, լոգարանում, միշտ գնում եմ կիլոգրամով։ Փոշի լցնելու տարայի մեջ հարկավոր է լցնել կիտրոնի աղը։ Ես փոշու չափի բաժակով 2 բաժակ ավելացնում եմ կիտրոնի աղ։ Եթե երկար ժամանակ չեք մաքրել, կարող եք ավելացնել 3-ը։ Նաև լվացքի մեքենաները, ինչպես գիտեք, մաքրում են քացախով, քացախը նույնպես շատ լավ է մաքրում, բայց ես այդ տարբերակը չեմ օգտագործում, քանի որ հետո լվացքի մեքենայից քացախի այդ տհաճ հոտը մի ընթացք լվացքի մեքենայի միջից չի անցնում և դա հագուստին է կպնում։ Փակում ենք և դնում ենք ինքնամաքրման ռեժիմը։ Մինչ ինքնամաքրում դնելը, նախորդ ցույց տամ ինչ վիճակում է մեքենան, այնուհետև ցույց կտամ արդեն պատրաստ վիճակում։ Ինչպես տեսնում եք, լվացքի մեքենայի այս մասում միշտ ջուր է կուտակվում և ավելորդ կեղտը կուտակվում է այդտեղ, ես միշտ մաքրում եմ շորով, հարկավոր է ամեն լվացքից հետո մաքրել, քանի որ չի կարելի թողնել այդտեղ խոնավ, դա սնկերի առաջացման պատճառ է դառնում։ Արդեն 2 ամիս է, ինչ ես չեմ մաքրել, ինքնամաքրման ռեժիմ չեմ դրել, հիմա կմաքրենք և ցույց կտամ վերջնական տեսքը։ Լվացքի մեքենայի դուռը փակում ենք և դնում ենք ինքնամաքրման ռեժիմը, տարբեր լվացքի մեքենաների վրա տարբեր է լինում։ Իմ լվացքի մեքենան 1 ժամ 3 րոպեում լվանում է, ջուրը պետք է լինի ամենաբարձրը և ինչպես նաև ջրի ջերմաստիճանը 95 աստիճան, ինքը եռման տաք ջրով լվանում է։ Եթե երկար ժամանակ չեք լվացրել, կարող եք լվացքի կեսից կանգնեցնել և թողնել 20 րոպե այդպես մնա, որպեսզի լիմոնի աղը ամբողջովին պարույժների վրայից այդ աղի նստվածքը հեռացնի, այնուհետև սեղմեք, թողնեք, որ ամբողջովին վերջանա լվացքը։ Ինչպես տեսնում եք, ինքնամաքրում արդեն ավարտվեց, կբացենք սպունգի և թաչորի օգնությամ կմաքրենք ամբողջը։ Մեկ անգամ ևս ամբողջը կմաքրենք,
Ինչպես գիտեք, լվացքի մեքենայի ներքևում գտնվում է ֆիլտրվող համակարգը, որը ամբողջ կեղտը դուրս է հանում, հարկավոր է նաև դա բացել և մեջը ամբողջովին մաքրել։ Ահա, տեսեք որքան կեղտոտ է, հարկավոր է դա 2 ամիսը 1 բացել, մաքրել, որպեսզի աղային կուտակումը և կեղտը միասին չխառնվեն և հաշ չեր չստացվի։ Մեջը ամբողջը մաքրելուց հետո հարկավոր է կրկին դուռը փակել և դնել արագ լվաց կամ դնել պարզաջուր։ Կդնենք պարզաջուր 1 անգամ ևս, որպեսզի ամբողջովին մաքրվի։ Այնուհետև կհանենք փոշու համար նախատեսված ամանը, ինչպես գիտեք, սա դուրս է գալիս։ Կհանենք, կիտրոնի աղը լցնենք և կթողնենք կես ժամից 1 ժամ, որպեսզի մնա։ Ինչպես է փոշու ամանը դուրս գալիս, տեղ ունի, սեղմում ենք։ Եվ վերջ, արդեն դուրս է գալիս, լիմոնի աղկը լցնենք, կարող եք նաև կացախ լցնել, ինչ ծանկանում եք, կթողնենք կմնա, այն ու հետև 4 սպունգով կամ ատամի խոզանակով լավ կտրորենք, կլվանանք, կբերենք, կտեղադրենք, նաև կմաքրենք մեջը, տեսնում եք, փոշին գնացել է և փոշու նստվածքը մնացել է ամբողջովին ամանի տակը։ Այս 4 րոպե կդնենք պարզաջուր, կպարզաջրենք և կվերջացնենք։ Այդ ընթացքում կմաքրենք վրայից։ Ահա, սիրելիներս, լվացքի մեքենայի վերջնական տեսքը, ամբողջովին մաքրվեց, կարծես նոր լինի, շատ լավ տարբերակ է այս տարբերակը, ես արդեն երկար տարիներ է այս տարբերակով եմ մաքրում իմ լվացքի մեքենան, փորձված տարբերակ է, խորհուրդ կտամ, դուք նույնպես փորձեք, ահա, հարկավոր է, որ լվացքից հետո միշտ առջևի մասը միշտ մաքրել, որպեսզի ավելոր ջուրը և կեղտը չմնա և սնկերի առաջացման պատճառ չդառնա։ Գրեք դուք ինչպես եք մաքրում, ինձ համար շատ հետաքրքիր է, կփորձեմ նաև ձեր տարբերակները։ Եթե ձեզ դուր է գալիս նմանատիպ հետաքրքիր տեսանյութերը, օգտակար, խնդրում եմ գրեք, նման տեսանյութեր շատ կնկարահանեմ։ Ինչպես տեսակ նաև մաքրեցի ստեղնաշարը, ամբողջովին մաքրվեց։ Դե ինչ, այսօր էլ այսպիսի հետաքրքիր, օգտակար տեսանյութ։
Հարցերի դեպքում գրեք, սիրով կպատասխանեմ։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում։